Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն է։ Քանի որ շաբաթվա ընթացքում տարբեր իրադարձություններ են եղել, այդ թվում նաև իրավական բնույթի, մենք որոշեցինք այսօրվա մեր հաղորդումը հիմնականում նվիրել իրավական թեմաներին։ Եվ իմ զրուցակիցն է, ինձ հետ հաղորդումը վարում է հրապարակի հեղինակ Լուսինե Պետրոսյանը, որը ոչ միայն լավ հրապարակախոսական հոդվածներով է հանդես գալիս երկար տարիներ արդեն, այլև վերջին տարիներին սկսել է զբաղվել իրավական թեմաներով եւ իրավական նաեւ հայցեր է տանում դատարան եւ հաճախ շահում է եւ մենք ուզում ենք խոսել այդ բոլոր թեմաների շուրջ։ Երևի սկսենք հրապարակի եւ հրապարակի խմբագրի դեմ սկսված այս քրեական վարույթից, որը վերջի շրջանում շատ քննարկվեց եւ կարծես թե այդ վարույթը գնում է դեպի մարում, ավարտվում է արդեն, որովհետեւ ես գրություն եմ ստացել արդեն դատախազությունից, որ պատրաստվում են կարճել այդ վարույթը եւ հարցնում էին դուք դեմ չեք արդյոք, կարող ենք կարճել թե ոչ։ Բնականաբար հետաքրքիր այն էր, որ այդ վարույթը 1.5 տարի տևել էր, գրեթե 1.5 տարի, 1 տարի 3 ամիս, եւ ես այդ մասին տեղյակ չեմ եղել, չգիտես ինչու, թեպետ ինձ իրավաբանները բացատրեցին, որ վարույթը հարուցելու պահին պիտի ձեզ տեղեկացնեին այդ մասին։ Ընդ որում, գիտես Լուսնե, ոչ միայն վարույթ են հարուցել իմ խմբագրականի հետ կապված, որտեղ տեսել են բռնության կոչ, բռնության քարոզ, բռնությունը արդարացնելու փորձ, այլ նաև այս ընթացքում բազմաթիվ քննչական գործողություններ են արել։ Ասենք օրինակ 1 ամբողջ տարի փորձաքննություն է ընթացել, այդ տեքստը ուղարկել են փորձագիտական կենտրոն, որտեղ դատա լեզվաբանական, դատա հոգեբանական փորձաքննություն են կատարել մասնագետները, ամեն մի բառը վերլուծել են, համապատասխանեցրել են, համեմատել են տարբեր բառարանների հետ, ես տեսա Աճարյանի բառարան, Բարսեղյանի բառարան, չգիտեմ ինչ, եւ փորձել են հասկանալ, թե կա արդյոք այդ տեքստի մեջ բռնության կոչ, քարոզ եւ այլն, եւ բարեբախտաբար լավ է, որ փորձագետները բավականին բարեխիղճ են գտնվել, որտեղ մենք հիմա գիտենք, չէ՞, որ ինչքան անբարեխիղճ են իրավաբանները, եւ փորձագետները գրել են, որ չկա բռնության կոչ, եւ հենց այդ հիմքով էլ փաստորեն քննչական կոմիտեն դատախազությունը որոշել են, որ պետք է կարճեն այդ վարույթը։ Բայց նաև հետաքրքիր է, որ ես ստացել եմ այդ քննչական գործողությունների ամբողջ նյութերը, այդ 1.5 տարի ինչ են արել, եւ այդ նյութերից ես տեսա, որ ոչ միայն փորձաքննություն են նշանակել, այլ նաև ՕՀՄ են իրականացրել, չգիտեմ գիտես թե չէ, օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացրել կոնկրետ իմ անձի հետ կապված։ Ուրեմն ենթադրում եմ, չգիտեմ, չի նշված թե ինչի մասն է խոսքը, բայց ենթադրում եմ, որ դրա մեջ կարող են մտնել գաղտնալսումներ, ուսումնասիրություններ, թե ես ում հետ եմ շփվում, այո, ովքեր են, ընդ որում ես տեսա հարցադրումների մեջ կային այսպիսի հարցեր, որ արդյոք այս խմբագրական, այս տեքստը, որ քննարկվում է ինչ որ մարդկանց, ինչ որ քաղաքական ուժերի թելադրանքով է գրվել, արդյոք այդ տեքստը գրելուց ես ինչ որ շահագրգռություն եմ ունեցել, ենթադրում եմ նյութական շահագրգռության մասն է խոսքը։ Մի խոսքով, ասես զավեշտի ու իրականության արանքում ընթացող մի հատ process է եղել, որը զարմանալի է, որ այսինքն 2026 թվականին Հայաստանը հասել է այն վիճակին, որ արդեն հրապարակախոսական տեքստերը կարող են դառնալ քրեական վարույթի առարկա։ Դե ինձ թվում է, քանի որ այնտեղ նախադեպերը ստեղծվեց, հա, եկեղեցականների մասնավորապես Աչափահյանի ազանի դեպքում, որ տարիներ առաջ արված խոսքը կարելի է հիմք վերցնել ու այդտեղ քրեական, չգիտեմ, հանրային քրեական վարույթ նախաձեռնել, թե անձի դեմ քրեական վարույթ նախաձեռնել, այսպես ասած, եւ մտածեցին, որ մի անգամ կարծես նախադեպը ստեղծեցին, կարելի է լայն է։ Այո։ Ընդ որում, քանի որ քո դեմ այդ գործը փաստորեն 1.5 տարի առաջ է սկսել, երևի պետք է ենթադրել, որ այդտեղ գործընթացներ գնացել են ակախ, այսինքն տարբեր մարդկանց դեմ փորձել են, հետո արդեն դա հրապարակ բերեցին Աչափահյան Սրբազանի դեմ, այսպես ասած, էլի տեսան, որ երևի շատ չհամոզեցին հասարակությանը։ Այս դեպքում արդեն Միքայել Աջափահյանի դեմ արդեն դատավճիռ կա, բայց ես հետաքրքրվեցի, պարզվեց նույնիսկ այդ տեքստը, դե հարցազրույցների համար է, չէ՞, մարդը պատժվում, որ ռազմական հեղաշրջման կոչ է արել, այդ հարցազրույցները նույնիսկ դրանց հետ կապված փորձաքննություն չեն նշանակել։ Պատկերացնում ես, դատարանը ինքը որոշել է տեքստի հիման վրա
դատավճիռը կայացրել է 2 տարի ազատազրկում է Երևի դատապարտել մեր կարող սրբազանին։ են մտածել, որ կարիք չի եղել փորձաքննության, որտեղ շատ ակնհայտ է Ակնհայտ է եղել։ իբր թե, Հա, այսինքն ես որքան եմ հասկանում, փորձաքննության է դիմում այս ժամանակ եւ դատարանը ինքը բավարար չի տեսնում։ Նյութերը, որ ինքն ունի որոշումը կայացնի։ Հա, քննիչ է, էլի, կարծում եմ, որ դատարանում գուցե չկարողանա համոզել, այդ դեպքում ասում են, որ փորձաքննության տվյալն են։ Մի տեսակ ստրախովկա են արել, հա, այս դեպքում Երևի, որտեղ դեպքեր կա, որ ասեք, շատ ես չէ պատկասում, ասեք, եթե նման դեպքերը առաջացնեն, բայց նույն Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնում, ում դեմ ասես, ինչ ասես ասում է, չէ։ Այո։ Պետության համաձայն բերալով կմնա, չգիտեմ, ես պատվալները կգտնեմ նախագահներին, ես ձեզ կգցեմ գետի ձեր վրայով կքայլեմ եւ այլն։ Ձեր քաղաքական դիակը կհանեն, ասում է այդ սենյակներից։ Այո, քաղաքական դիակ եւ այլն, բայց դա ակնհայտ բռնության, չարության, հարվածելու, ոչնչացնելու, ամբողջովին այդ բառապաշարով է խոսում։ Հիմա եթե այդ բառապաշարը քննության առարկա դարձնել, իսկ այնտեղ կան դրվագներ, որտեղ հաստատ ոչինչ չեն կարող ասել, ակնհայտ բռնության կոչեր են, դրվագներ կան, ասեք քաղաքական դիակ հանելը գուցե ուղարկե փորձաքննության, ասեն արդյոք սա մարդու դեմել է նաև ատելություն, թե միայն նկատի ունի քաղաքական դիմացին հաղթահարել դիմացին քաղաքական։ Բայց դա գիտես ինչ նաև ինչի մասն է խոսում։ Նրա մասն է խոսում, որ մեզ մոտ օրենքի հավասար կիրառությունը վերացված է այլևս։ Մեկը նույն արարքի համար կարող է պատժվել, մյուսը նույն արարքի համար հակառակը շատ հանգիստ խաղաղ շարունակել այդ իր գործունեությունը։ Այդտեղ ես թույլ կտամ մի հետաքրքիր Անրացի պես բան կա, միջի դայրից եկած Հնդկաստանից, եկա շատ հետաքրքիր բան է այդ տարբերակված մոտեցման մասին, էլի։ Ուրեմն Արարատի ինչի մասին է, ինչ որ գնում են իրենց իշխանի, դժգոհում է, թե քո դատավորը նույն հանցակի համար տարբեր մարդկանց տարբեր դատավճիռներ է կայացնում։ Սա արդարություն չի, ինչ մոտեցում է։ Կաչում է դատավորին, ասում են ինչու է նույն հանցակի համար տարբեր մարդկանց։ Ասում են որտեղ իմ խնդիրը այդ հանցակը ուղղելն է։ Մարդ կա, որ այդ հանցակը կատարել է, ես միայն ամոթանք եմ տալիս, բավարարում եմ դրանով։ Նա եկա վատ է զգում, որտեղ նույն դեպքը եղել ինքնասպան է եղել։ Միայն այդ իրեն պախարակելուց կամ չգիտեմ, պարսավելուց։ Դեպքը ասում է ձերքերն ես բռնում, էլի չես կարողանում իրեն բռնել։ Այսինքն նրան ավելի ծանր պատիժ է պատտել։ Դեպքը ամենածանր պատիժն է ասում, ինքը նույնիսկ այնտեղ նույն անուղղելիությամբ ասում է լավ մայրիկին երեխային ասում է մայրիկին ասա թողից ուղարկի այդ սնունդը հագուստ ես արդեն գնում եմ բանտ մի որոշ ժամանակ այնտեղ եմ ապրելու վրա բացարձակ չի ազդում այսինքն դրա համար ասում ես ամեն անգամ աշխատում եմ բայց մեր դեպքը այդ դեպքը չի լուսնի գիտեմ որ մեր այդ դեպքը չի բացարձակ բայց ասում ասեմ այդտեղ տարբեր մարդկանց մեր օրենքն է նախատեսում Լուկյան մեր օրենքը նախատեսում է ասում է հանցանքի մեղմացուցիչ հանգամանքներ խնամքին ունի անչափահաս երեխան կամ նախկինում արատավորված չի եւ այլն շատ օբյեկտիվ հանգամանքներն են նայում քան թե անձի էության հա այսպես ասած դες դեպքում Միքայել Աջապյանի դեպքում ոչինչ չեն նայել չէ եւ այստեղ չի ամբողջ հարցում իմ կարծիքով որ հակառակն է կիրառում էլի ասեք չի կարելի հոգեվորականին որը ամբողջ կյանքում քարոզել է սեր, բարություն եւ այլն վստահաբար Աջապահյանը այդ մարդկանցից թիմն է այո ամեն մարդը կարող է զայրույթի պահել ինչ որ մի բան ասի եւ երկրորդ տեսնում այո եւ դա չի կարելի որտեւ դա պետքա գործունեությամբ եւ ընդ որում ախր մեր ասեք Իրանում ես ինչքան գիտեմ սահմանադրությունով հոդված կա ասում պետության դեմ մտքեր ունենալու համար պետության դեմ մտքեր ունենալու համար մեզ մոտ նման դրվածք չկա պետության դեմ գործողություն է հարկավոր այսինքն եթե մեկը կոչ անի ներողություն ամեն մարդ կոչ կարող է անել կոչի համար եթե պատասխանատվության է դες Նիկոլ Փաշինյանը դարապես դատարաններից դուրս չի գա հետ իրեն եւ իր սկսած 2008-ից երբ որ ասում է Սերժ Սարգսյանը ծոծորակը կտեսնի նախագահի պաշտոն չի տեսնի մինչեւ այսօր երբ որ նախագահներին ասում է չգիտեմ դիակները կփռան եւ այլն այսինքն այդ վատագույն դեպքն է եւ Բագրատ Սրբազանի օրինակն էլ մեր աչքի առաջ որ մի ամբողջ տարի մարդը կալանավայրում է գործը փլվել է աչքներիս առաջ ընդհանրապես չկա որևէ հանցանքի ապացույց մեծ մասին բաց են թողել բայց Բագրատ Սրբազանը դեռ կալանավայրում է որովհետեւ էլ կրկնում մեծ դեպքում կարող են մարդու դեմ այսինքն պետքա ողջամտորեն վստահություն ներշնչի որ մարդը կարող է իրոք պետության դեմ կամ հասարակության դեմ գործողություններ ծրագրել եւ իրականացնել իսկ դա պիտի օբյեկտիվ ունենա
կոչ անելով, ամեն մարդը զայրույթի պահի մի բան կամ առած զայրույթի։ Իվերջեր կուտակված դժգոհության արդյունքում։ Ես միշտ այս օրինակն եմ բերում, ասում եմ, երբ որ մեր խմբագրության աշխատողները որևէ սխալ են անում, ես որ զայրանում եմ, ասում եմ, սպանելու եմ քեզ։ Հիմա ինչ, այդ սպանելու եմ քեզ արտահայտության համար կարող են գործ հարուցել իմ դեմ, որպես սպառնալիք կյանքի կոնտեքստ գոյություն ունի, որտեղ այդ կոնտեքստից կտրեք, ամենի ասում եմ, ասեք հետ նախկին նախագահների մասին Նիկոլ Փաշինյանի ասածը։ Չէ, չես հեռու գնում, կամ մարդը կանգնեց հրապարակավ ասեց մանկապիղծներ կան, չէ, եկեղեցում։ Ոչ մի ապացույց, ոչ մի դա սուտ մատնության հոդված է խնդիրա գնում, էլի, որովհետև եթե կա նման հանցագործություն, ինքը գիտի թաքցնում է, այդ արդեն իր հետ պետք է քրեական քննչական իրավապահ համակարգը գործ ունենա։ Եթե չկա նման զրպարտում, այդ դեպքում արդեն բարոյական, դատական եւ այլ հարց է գալիս։ Բայց տես մենք փաստորեն մի ամբողջ տարի ականատես եղանք, թե ինչպես են իրենք եկեղեցու դեմ ինչ արշավ է գնում եւ ինչ զազրելի մեթոդներով, չէ՞, եւ ստատուսներով, եւ լեքսիկոնով, եւ այդ պատարակներով, այդ պատարակների ժամանակ պարտադրելով, որպեսզի քահանաները չարտաբերեն Վեհափարի անունը, հազար ու մի մեթոդներով, իրավապահներով պահում են կարգալուց արված քահանաներին, նրանց իրավունքներն են պաշտպանում, եւ հակառակը մենք տեսանք, որ գործ հարուցվեց ընդամենը, որ մայրաթորը չի կատարել դատարանի վճիռը եւ այդ գործի հիման վրա խափանման միջոցներ կիրառեցին, եպիսկոպոսներին չթողեցին, որ գնան եպիսկոպոսաժողովին մասնակցեն, հետո էլ կաթողիկոսին արգելեցին մասնակցել Վրաստանի Իլիա պատրիարքի թաղմանարով, սահմանադրությամբ ոտնահարմամբ, որովհետեւ պետությունը ոչ մի իրավասություն չունի, ոչ մի պարագայում հոգեվոր ծառայության խնդիրների միջամտելու, սա, այսպես ասած, սահմանադրությամբ, հա, եւ հետո քանի որ մենք հայության եւ հայաստանյաց առաքելային եկեղեցու հետ գործ ունենք, եկը նաեւ ավելի խորը շերտ ունի։ Մեր եկեղեցին աշխարհի բազմաթիվ երկրներում է ներկայացված, մանավանդ մեր հոգեվոր եկեղեցական ժառանգության զգալի մասը Թուրքիայում է, որը հաստատ Հայաստանի բարեկամ երկրների թվում չի։ Հիմա դուք պատկերացրեք, եթե ինքը փորձում է հաստատել որևէ պետության գերակայություն, հա, եկեղեցու հանդեպ, այսինքն ինքը դուռ է բացում ու հրավիրում է, որ մյուս երկրներում էլ դա անեն։ Իսկ դա հայության ինքնության ոչնչացում, այսինքն ինձ եթե մնա, ես Փաշինյանի այս վերջին 2 տարվա երևի տենց ասեմ, հա, արարքների մեջ ոչ մի բան ավելի վտանգավոր չեմ տեսել, քան այդ եկեղեցու հանդեպ պետության գերակայություն հաստատելը, որը ինքը անում է բացարձակ մանիպուլյացիաներով, պոպուլիզմով եւ այլով, իբր պետականություն է հաստատում, չէ՞ այլ չկարծում ինքը պետականություն շատ բան է հասկանում, բայց վերջնահաշվում ինքը գիտակցում է դա թե չի գիտակցում, դա ի վերջո հանգեցնում է նրան, որ կարող են այլ պետություններ մեր եկեղեցու դեմ փորձեն իրենց իշխանությունը հաստատել։ Ճիշտ է, դրա դեմ էլի կան ոնց որ պատվարներ դրված, հա, ասեք այդ հադրակ Լոզանի պայմանագրի որ կրկվել է, այդտեղ հատուկ ազգային այդ կրոնական ազգային չկա, կրոնական փոքրամասնություն իրավունքները ճանաչվել, պատրիարքալների իրավունքները ճանաչվել եւ այլն, բայց ի՞նչ կապ, որ դրանից անցել է 100 տարի, պատկացեք Հայաստանը բար երկրում, սա կստացվի կարծիքով նույն պատմությունը, ինչ որ եղավ Մինսկի խմբի դեպքում, հա, Լուծարման։ Ի վերջո Մինսկի խումբը ինչի էր ստեղծվել, որովհետեւ Արցախում ապրում էր հայ էթնիկ հայություն, որը ուներ խնդիրներ։ Այդ խնդիրները պատերազմական ինչ-որ ռազմական գործողությունների արդյունքում ինչ-որ հանգրվանի հասել էին, բայց պետք է դրանք քաղաքական լուծում, չէ։ Հիմա ինքը ինչ արեց, այդ էթնիկ խմբին հանեցին, ստացվեց այդ ստալինյան ժամանակների, որ ասում են չկա մարդը, չկա պրոբլեմը։ Բայց ու ինքը չհասկանում, դրանով պրոբլեմը չլուծվեց, դրանով պրոբլեմը ավելի խորացավ։ Բայց ամենավատն այն էր, որ ես չգիտեմ այդտեղ Հայաստանում ովքեր կարելի է էլի մեղադրել իշխանությունից բացի, հա, որովհետև կարելի էր ի վերջո այդ ԵԱՀԿ մյուս պետություններին տեղյակ պահել, դիմել, պաշտոնապես նկատի ունել։ Դիմել են, բայց ասում են, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պաշտոնապես դիմել են։ Այո, այս դա է ուզված, որտեղ երբ որ գուցե նրանք էլ այդ ես մի քիչ չեմ հավատում, որ բոլորի դիմել են, բայց չի բացառում, եթե դիմել են իրոք այդ պատասխանը լիներ, որ եթե Հայաստանի պետությունը ինքը այս լուծումն է տեսնում, եք չեք ցանկալի այդ լուծման արժեք խոչընդոտ ստեղծել։ Այսինքն սա լինի, եւ ստացվեց, որ ինքը այդ իր օրինակով միանձնյա իրավորոշման, այո, մնացած ամբողջ աշխարհին այսպես ասած պատնեշ դրեց է Ղարաբաղյան իրավունքները, Արցախի հայության իրավունքները բարձրացնելու զբաղվելու եւ մնացածի հարցերով։ Հիմա եթե Արցախը դա հայության այսպես ասած մի հատվածն է, հայաստանյան առաքելական եկեղեցին այդ աշխարհասփյուր հայությունն է,
որի ընդամենը մի հատվածն է Հայաստանի 3 միլիոն բնակիչը, բայց ճիշտ է։ պատկերացնեք վտանգները ուր է հասնում, էլի։ Հիմա տես, շարունակելով քո այս մեջբերումը, նայ, անցած օրը կառավարության բրիֆինգի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մի շարք հայտարարություններ է արել, բավականին սերտ առնչվող այս թեմաներին, հա։ Հիմա արդեն եկեղեցու մասին չի խոսում, բայց խոսում է, ասում է, օրինակ, ասում է, ես պատմական արդարություն հաստատելու ճանապարհը փակել եմ։ Ես այդ դա իմ ուղին չի, ես դեմ եմ էթնիկ զտում ասելուն Արցախի մասին, ես դեմ եմ, որ ցեղասպանություն եզրույթը օգտագործենք, որովհետև երբ որ ասում ենք ցեղասպանություն եզրույթ, ստանում ենք ցեղասպանություն եզրույթ, ասում ենք էթնիկ զտում, ստանում ենք էթնիկ զտում, ասում ենք վերադարձ, ստանում ենք վերադարձի պահանջ։ Ինքը բերում է հավասարեցնում է ուրեմն Հայաստանի հայերի, թուրքերի, ադրբեջանցիների խոսույթները բերում է հավասարեցնում է իրար։ Եվ էլի ինչ է ասում է մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի արցախցիները տնավորվեն, բնավորվեն, մնան Հայաստանում, մոռացեք Արցախի գոյության մասին։ Արցախի եւ Արևմտյան Հայաստանի թեման պիտի փակվի։ Այստեղ նույնիսկ sense մարդ չգիտի արդեն ինչ որակումներ տա այս նախադասություններին, հա, հենց միայն այն փաստին, որ Արևմտյան Հայաստանը ինքը բերում է հավասարեցնում է Արցախի հետ, դրանք տարբեր իրողություններ են, տարբեր իրականություն է եւ ով է պահանջում հիմա Արևմտյան Հայաստանի վերադարձ։ Վերջին 100 տարում ես չգիտեմ որևէ հայ մարդ, որը պահանջել է։ Ոչ է պահանջում։ Հա, դե գիտես, հիմա մենք ելել ենք իրատեսությունից։ Իրականում հայ ժողովուրդը բավականին իրատես ժողովուրդ է։ Պատերազմի իրատեսության խնդիր չի եղել, Հայաստանը չի կարող նման հարց դնել, սա բոլորս հասկանում ենք, բայց նախ այնտեղ չեն Հայաստանի իրավունքները չեն ոտնահարված, արևմտահայության իրավունքներն են ոտնահարված։ Իսկ երկրորդն մարդիկ խոսում են պատմական արդարության, ճշմարտության մասին են խոսում, ոչ չեն խոսում, որ ուզում ենք վերադառնանք Արևմտյան Հայաստան։ Երկրագնդի վրա գոնե երկու ժողովուրդ գոյություն ունի։ Դա հրեաներն են եւ դա պաղեստինցիներն են, ովքեր իրենց իրավունքները հազարամյակներ առաջ կորցրած իրավունքների միջայլոց, ոչ թե հայության, որտեղ հայության իրավունքները ընդամենը 100 տարի առաջ ճանաչվել են։ Նրանց իրավունքները երբևէ որևէ մեկը չէր ճանաչել։ Այսինքն նրանք խնդիր է դրել, որ մեկ պատմականորեն, չգիտեմ, այսի իրավունքները ունեք, այդ համապատասխան բացատրություն թե քարոզչություն թե ինչ տարել են եւ կարողացել են հասնել նրան, որ իրենց պետությունները ստեղծեն։ Ընդ որում Պաղեստինի դեպքը շատ հետաքրքիր դեպք է, որտեղ Պաղեստինի այդ ազատագրության կազմակերպությունը որ կա, PLO-ի վրա ասում է Յասեր Արաֆատ։ Իրենք Պաղեստինի պետությունը չկար, բայց այդ կազմակերպությունը ճանաչված էր ՄԱԿ-ի անդամ, ՄԱԿ-ի սուբյեկտի կարգավիճակ ուներ, որից հետո 1993-ի Օսլոյի պայմանագրերով արդեն կարծես ինքնավարության ինչ որ չափով հաստատվելու մասին գնաց, հիմա մենք ասում ենք Պաղեստինյան ինքնավարություն։ Մինչև 1993 դա էլ չէր ասել, բայց դա ներկայացված, այսինքն երբ կան իրավունքները, կա այդ իրավունքները կա ժողովուրդը եւ կա պահանջատերը։ Այո, կա եւ կա կազմակերպություն, որը դա հասցնում է միջազգային աջակցություն, դա մեծ սխալ եմ համարում, որ հայությունը դա չի արել։ Եթե իմ կարծիքը լինի, որովհետև ինձ թվում է գուցե ասեք Տեր-Պետրոսյանի մոտեցումն է, չէ՞ որ մեր խնդիրը այս պետության կայացումն է, Հայաստանի Հանրապետության կայացումը, մնացյալ խնդիրները այլ սերունդներ այլ ժամանակներում։ Ինձ թվում է այսիրես գոնե Արցախի հարցը պիտի կարողանայինք, դա էլ չենք կարողացել փաստորեն մենք։ Ինձ թվում է, որ ընդհանրապես այդ մարդու ցանկությունից չի կախված, էլի, որ ինքը որոշի հիմա այս հարցը կլուծեմ, հետո այն իրավիճակը, որ հարցի լուծումը որ թույլ է տալիս լուծել, դու պետք է հարցերը նախ քո համար, քո մտքում, քո ծրագրերում եւ այլն ունենաս քո գործողությունների մեջ։ Եվ երբ գոնե չհրաժարվես, չէ՞։ Այո, երբ որ հանգամանքները դասավորվեն, իմանաս որն է առաջ բերում։ Հիմա ես չեմ կարող հասկանալ, եթե նա ասեք թե խոսում է թե Արևմտյան Հայաստանի թեմա փակում է։ Արևմտյան Հայաստանում կա անսպար հայկական, հոգևոր, նյութական, մշակութային ժառանգություն, որտեղ այնտեղ անգամ մեկին ասում են հեթիթներ են, մեկին լուբիացիներ են, մեկին չգիտեմ ինչ են, բայց դրանցից ի վերջո հայերը շատերը հայերենով կարդում են անգամ այդ սեպագեն արձանագրել, դա կա հայոց լեզու, ավելի վաղ, քան որևէ հեթիթ կամ չես տեսնում ինքը այդ կրծքանշանը կրծքին կպցրած անդադ։ Ինքը մեր խնդիրը չի, որովհետև ինքը հայություն չի ներկայացնում։ Ինքը ներկայացնում է Հայաստանի 3 միլիոն բնակչությամբ։ Միայն ես իրավունք ունեմ հայ ժողովրդի անձից խոսելու։ Լեգիտիմ իշխանությունը ես եմ։ Շատ բան կարող ասեք Հայաստանի Հանրապետության վարչապետն է, որում Հայաստանի Հանրապետության, այսպես ասած,
40% մասնակցության պտրություններում, չգիտեմ 30%-ի թե 40%-ի ընտրած վարչապետ։ Ես չգիտեմ, ընդհանրապես Հայաստանում 600,000 ձայն է ինչ է իր ձայները։ Իսկ ընդհանրապես պետք է իր տեղը ճանաչի։ Իսկ համայն հայության, այսպես ասած, խոսելու հարթակ, եթե գոյություն ունի, դա մեր ազգային գեղեցական ժողովուրդներն են եղել։ Այսինքն, եթե հայությունը որևէ բան որոշում է, այնտեղ է որոշում։ Ինքը կարող է ամենաշատը Հայաստանի Հանրապետությունն։ Եվ եթե ինքը Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով, ես եմ հասկանում, Հայաստանի Հանրապետության խնդիրը չի ամեն մեկի հետ պատերազմների մեջ մտնել, բայց եթե դա Հայաստանի հայության խնդիրը չի, դա չի շեղով որ դա սփյուռքահայության խնդիրը չի։ Եվ այդտեղ պատերազմների հարց չի, իրավունքների հարց է։ Առաջինը ելեմ կրկնում մշակութային ժառանգությունը, մեր մշակութային ժառանգությունը, ով պետքա պահպանի, ես չեմ հասկանում։ Եվ մեզ ինչն է խանգարում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կամ մնացած այցաններում այդ հարցերը բարձրացվի։ Երկրորդ շատ էական հարցը ֆինանսական փոխհատուցումների հարցը։ Տեսեք, մենք այս երևի մի քիչ թեւայից կշեղվենք, բայց քանի որ ինքն է ցեղած մոռանալու մասի խոսում։ Եվ ես համոզված եմ, ինքը ընդհանրապես չէր պատկերացնում ինչ է խոսում, որովհետեւ մի անգամ գրել է, որ դա հայ ժողովրդի 4500-ամյա պատմությունից 4.5 տարի գիտի Պապ Թագավորը, ու ինձ թվում է ճիշտ է ասում։ Ինքը ուղղակի չգիտի հայոց։ Եվ մեկ էլ 2018 թվից հետո գիտի։ Հա, դա արդեն իր պատմությունն է հայ ժողովրդինը չի։ Հիմա այդտեղ ինչ կա, այդտեղ մենք միշտ ասում ենք, չէ, 1.5 միլիոն զոհերը։ Ասեք ես մարդկացից մեկն եմ, որ միշտ հետաքրքիր է 1.5 միլիոն թիվը ոնց է հաշվարկել, ինչի մասին ենք ասում 1.5 միլիոն զոհ։ Պարզվում է, որ 1915 թվականին Օսմանյան կայսրությունը ընդունվել է մի օրենք, որը կոչվել է Տաղչիր իրանց լեզվով, թուրքերենով, այսինքն ըստ էության տեղահանության։ Եվ այս օրենքը տարածվել է 1.5 միլիոն հայության վրա։ Այսինքն այն հայերը, որոնք պետության Օսմանյան կայսրության Օսմանյան պետական հաստատություններում չէին ծառայում, ովքեր ունեին առողջության, հաշմանդամության եւ նման այլ խնդիրներ, եւ այլն, նրանց տեղահանությունն է կարգավորվել այդ օրենքով։ Եվ ինչ էր արվում, երբ որ մարդկանց տեղահանում էին, իրենք 3 օրինակից գրություն էին կազմում, թե այս մարդը ինչ է թողնում տարածքում, որտեղից ինքը հեռանում, հա, հայկական վիլայետներում, նո հայկական վիլայետ չէ կոչվում, Օսմանյան կայսրության տարածք է կոչվում, կապ չունի, բայց իր տեղահանության վայրից, որոնցից մի օրինակը իրենց արխիվներում էր, մեկը մեր եկեղեցում էր, 7-ը կարծեմ թուրքական տեղական իշխանությունում։ Այսինքն այդտեղ բազմաթիվ կորուստներ, որ կան ֆինանսական, անգամ դրանք արձանագրված են, որ մարդիկ դրանց հանդեպ ունեին իրավունքներ։ Այդ հարցերը ինչի պիտի հայությունը չբարձրացնի։ Միլիարդների հարց է։ Բայց փաստը որ չենք բարձրացրել միջև, հիմա բարդ կլինի այս վիճակում 21-րդ դարում այդ հարցերին վերադառնալը շատ միշտ հիմա հрьяաները 2000 տարի հետո վերադարձա, դա չի խնդիրը։ Խնդիրն է, որ Նիկոլ Փաշինյանը մեկը չի, ով կարող է այդ թեմաների մասին խոսի։ Այստեղ մեր խնդիրը չի, որ այդ հարցերը այսօր թե վաղը բարձրացնեն։ Մարդիկ ընդհանրապես ասում են, որ եղել է էթնիկ զտում Արցախում, ասա եղել է էթնիկ զտում։ Ինչ ես խուսափում այդ բառերն ասել, ինչ ես վախենում։ Եթե ցեղասպանություն ասում, ես դրա բացարձակ դեմ եմ, որտեղ այնտեղ ցեղասպանություն չի իսկապես, բայց էթնիկ զտումը դա անվիճելի էթնիկ զտում է։ Էթնիկ զտումը ինքը ուզում է ասել, որ մոռացեք, փակեք այդ թեմաները, չխոսեք, որ Ալիևը չզայրանա։ Իշխանությունը ինչ խնդիրն է։ Հիմա այդ Թուրքիայից մի անգամից այս պատերազմի շանտաժի մասով էլ ասենք, որտեղ այդ մի շարքից է։ Այսինքն ես բացարձակ չեմ կարողանում հասկանալ, եթե պետության ղեկավարը կանգնում ասում է, որ մի քանի ամիս հետո երկրում կլինի հարձակում։ Առաջին հարցն է, դու ինչ ես անում դա կանխելու համար։ Դու չես կարող ասել, ես այդտեղ երկիրը դրել եմ խաղաթղթին, որպեսզի ես ընտրվեմ։ Դա արդեն պետական հանցագործություն է։ Եթե այն ինչ որ ինքն ասում, եթե ես ասում են զենք են կառել, պատրաստվել են, բայց եթե արել եք բան ասում, ինքը ասում է եթե պիտի պատերի, եթե պիտի խաղաղությունը երաշխավորվի բանակով, ուրեմն դա խաղաղություն չի։ Ինչից ենթադրում է, որ իբր իր դիվանագիտական քայլերով, չգիտեմ, վարած քաղաքականությամբ, բարիդրացիությամբ, չգիտեմ, իբր հարաբերություններ է կարգավորել, որով արդեն բանակի անհրաժեշտությունը չի լինելու խաղաղություն երաշխավորելու համար։ Հիմա այստեղից որտեղ է ստում։ Այսինքն պարզ է, որ ստում ամեն քայլը փոխի, հա, բայց ես նույնիսկ կրկնում, սա արդեն շատ վտանգավոր սուտ է, որտեղ այդ հարցի միջավայրից սկսել այդ 44-օրյա պատերազմի հետ կապված էլ կա, որտեղ 44-օրյա պատերազմի ժամանակ ես հիշում եմ, որ արդեն հունիս ամսին ես այդ ուղղակի հիշում եմ, որովհետև այդ Բրյուսելի մեդիա հաբը, քանի որ ես Հայաստանից ես այսպես հարցեր ուղարկելու այդ բանը ունեմ, հնարավորություն է, էլի իրենց պաշտպանության փոխնախարարները այն ժամանակ տարօրինակ խոսակցություններ են հայտնվում, որ գուցե Սա հունիսին։ Սա թվի հունիսին, այսինքն պատերազմից 3 ամիս առաջ, որ գուցե Թուրքիան այստեղ ռազմական, գուցե Հարավային Կովկասում լինեն ռազմական գործողություններ, գուցե լինի Թուրքիայի մասնակցություն եւ այլն։ Ես հիշում եմ, որ ես դրա մասին հարց էի ուղարկել, դա հիշողության մեջ է, մինչեւ մենք նույնը տպագրել ենք։ Ու մեկ էլ հիշում եմ, որ ըստ էության դրա մերժում չեղավ, որը ինձ զարմացրեց։ Հերքում էլ չեղավ։
Այսինքն ստացվեց, որ նման ինչ-որ իդեաներ, որ կարող է ռազմական բախում լինի մեր հարավային Կովկասի տարածաշրջանում, ինչ-որ շրջանակներում այս երկրագնդի վրա, անգամ բաց շրջանակներում պտտվել են դեռ հունիս ամսից։ Հետո իր կարծեմ այդ գլխավոր շտաբի պետն է, չէ՞ որ ասեց մեկ Օնիկ Գասպարյան, եթե ճիշտ եմ հիշում անուն ազգանունը, ինքն է ասում մեկ հունիս ամսից զեկուցել եք, որ Թուրքիայի կողմից կարող է ադրբեջանական հարձակմանը նպաստելու եւ այլն։ Այսինքն հարցը որ Նիկոլ Փաշինյանն իմաստ ունի հարցնել, եթե դա արդեն հունիս-հուլիս ամիսների եւ զեկուցվում էր, այսինքն պատկան մարմինների կողմից երկրի կառավարությանը եւ այդ բաց ինֆորմացիոն դաշտում էր ինչ-որ նման թեմաներ ոչ ուղիղ, բայց դրան վերաբերող, հա, քննարկվում։ Ինչ էր ինքը անում, որ դա կա։ Ինչ էր անում, եղնիկներ էր կերակրում։ Այո, ինչ էր անում, որովհետեւ պետության եւ իշխանության առաջին գործը ո՞րն է, այսինքն կանխատեսել վտանգները եւ կանխել վտանգները։ Հիմա ինքը բավական չի, որ 20 թվականին որպես ամենահսկական պետական հանցագործ ոչինչ չի արել դա կանխելու համար, ոչինչ չի արել դա կանխելու համար, արել ավելին, եւ այդ պատերազմը նույն Ալիևը այդ հստակ հիշում է, որ ինքը կարծեմ Վլադիմիր Պուտինի ծննդյան եւ հաջորդ օրը թե ինչ միջազգային լրատվամիջոցի հարցազրույց էր տալիս, որտեղ ասի հոկտեմբերի 8-ին երևի։ Եվ 7-ին, որտեղ ասին դուք խոսել եք Պուտինի հետ, ասեց մենք Պուտինի հետ այդ տարիների սովորույթի ծննդյան օրվա առիթով միշտ միմյանց զանգուշ նորաբրում եք, այո, խոսել եք ծննդյան առիթով եմ զանգել, այդ հիշում եք։ Ու դե հարցերից մեկը որ հատուկ տվեցին, որ ինչ կարող է արվել այդ ձեր ռազմական էսկալացիան նվազեցնելու կամ դադարեցնելու համար, ինքը ասում էր թող ինձ ասեն ժամանակացույցը երբ կհանձնեն 5 շրջանները, ես հիմա դադարեցնում եմ այդ ռազմական բախում։ Սա էլ մեծ հարցերից մեկն է։ Ինքը դա ազգային ժողովուրդն է ասում։ Դե ինքը հետո խոստովան է, ասեց ես չդադարեցրեցի ժամանակին, որ ինձ չասեք դավաճանես։ Իրան ասել չասելու համար չի կարելի զոհել եւ այլն եւ այլն։ Եվ այդքան հող 3000 քան։ Այնպես որ սա բացարձակ շանտաժ է, եթե ինքը կամ ստում է չկա ռազմական նման վտանգ, եւ ես համոզված եմ որ ստում է չկա նման վտանգ, ինքը ուղղակի մարդը բացարձակ չկա, որտեւ այն որ ասեք 22 թվականի սեպտեմբերից հետո այլևս նոր հարձակում չի, դա հաստատ Նիկոլ Փաշինյանի գիտակցության եւ ներդրման եւ քայլերի խնդիրը չի։ Նրանք ովքեր դա թույլ չեն տվել, ըստ իմ խորը համոզմադայեղը հատկապես Միացյալ Նահանգները, նրանք էլ թույլ չեն տալու, ինքը լինի թե չլինի։ Ինքը պարզապես ինչ է անում, մարդկաց է, բայց ինքը շանտաժ է անում, որ գնան իրեն ձայն տան, իրավունքներ չունի, հա, իհարկե, շատ պրիմիտիվ, բայց դա իլեպ կրկնում իմ հասկացողությամբ ինքը քրեական արարք է, որտեվ եթե դու պետության համար վտանգ ես բարձրաձայնում ու չգիտեմ կոշնակներ ես զարդում ամբողջ երկրով։ Հիբրիդային պատերազմ կոչվածը հենց դա է, էլի, որ դու քո ժողովրդի դեմ կիրառում ես։ Չես անում, դու ասես չես անում, ինչ ես անում, դա կանխելու համար։ Սա է այստեղ միակ թեմա, որը կարելի է քննարկել։ Իսկ ոչ թե իրեն աջրել։ Համաձայն եմ, լիովին համաձայն եմ։ Շատ լավ, հիմա գնում ենք դեպի ընտրություններ եւ անընդհատ խոսակցությունները գնում են մասին, որ Նիկոլ Փաշինյանը փորձելու է կանխել որոշ ուժերի մասնակցությունը, փորձելու է արգելել նրանց գրանցումը, ամեն ինչ անելու է ոչ միայն օրինական, նաև անօրինական մեթոդներով, որպեսզի ընտրության գնա ինքը միայնակի ցանկալի շրջապատի հետ եւ ստանա այդ բաղձալի ձայները ու մի կերպ կորզի հա այդ հաղթանակը դա նորից շարունակելով 5 տարի իշխանություն լինել այս երկրում։ Ես անդադար ասում եմ, որ պետք չի այդ խոսույթը դնել շրջանառության մեջ, որովհետև նախ ինչու ենք մենք հաշտվում արդեն այդ մտքի հետ, որ ինքը կարող է ինչ-որ ուժերի չգրանցել։ Եվ երկրորդն էլ արդյոք այդքան հեշտ է այդ քաղաքական ուժերին չգրանցել, եթե դիմում են կուսակցությունները, ասում են ուզում ենք մասնակցել ընտրություններին։ Առաջինը բոլորովին հեշտ չի, որովհետև դա այդ ընտրական օրենսգրքով կարգավորված է։ Հիմա կասեմ, բայց երկրորդը ինձ թվում է այս Երևի Հայաստանում դրանից ավելի սպասում էր։ Ոնց որ եթե կհիշեք, անցած տարվա օգոստոսին ինչ էր, դա որ գնացել էր վեհապարիկը ձերբակալի, վեհարանը կմտներ, չգիտեմ, վեհարանում քաջագործություններ կան, այդքան հեռու չէր։ Դե բայց դա այ գործը դա ասում է վեհապարիկը ձերբակալի, չգիտեմ, այն հիշում եք, որ առաջիկա պատարագ էր գնում անգամ այն խմբագրները, որ դիմեցին եվրոպական դեսպաներին, թե խնդրում եք միջամտել կարող է բախում լինի։ Այսինքն ինքը մարդկաց այնպեսի էմոցիոնալ վիճակ է բերում, մեզ այդ մարդիկած որը մի մասին անձնապես ճանաչի, իրենք բավական հավասարակշռ մարդ են։ Այն մարդիկ չեն, որ ամեն խոսքից իրաց կորսն են։ Բայց դա այնքան տևական այդ վերբալ, ասած ասած քարաշամով է, հա, այդ վերբալ տերորով այնտեղ հասցնում, որ մարդիկ իրենք արդեն արիետերները կորցնում են, էլի թե նա ինչ կարող է անել։ Ես թվում ոնց եկեղեցին է ոչինչ չկարողացավ անել, բացի այս վերջի հիմարությունից, որը
հույսով եմ կուղվի այդ որ արկելել է երկրից դուրս գալ էլի դրանով էլ չեմ կարծում թե մի բան է հասավ ընդհանրապես հիմա ինքը այդ կուսակցությունը չգրացելու հարցում էլ չի կարող մեծ բան անել որովհետև այդտեղ այդ օրես գրքում այդ ընտրական օրես գրքը որ ընդունել են այնտեղ գոյություն ունի մի գլուխ 81-89 հոդվածներն է որը հենց այդ չգրանցելու գրանցելու այդ խնդիրներն են կարգավորում այո կարծում շատ սահմանափակ է չէ հնարավորությունները չգրանցելու հստակ կա մի հոդված որը թվարկում է թե ինչ պետքա ներկայացվի Եվ հետո չեն կարող գրացել, եթե այդ չեն ներկայացվում այն ինչ պետք է ներկայացներ, կամ չեն ներկայացվում պաշարժ վիճակով, ասեք ինչ որ թղթեր թերի են, ինչ որ թղթեր պակաս են, ինչ որ մի տվյալ իրականությանը չի համապատասխան եւ այլն եւ այլն։ Ընդ որում ժամանակ պիտի տան, չէ, ուղղելու այդ այո, եւ դա ամենակարևոր մասն է, որ նախ այնտեղ մի քիչ դժվար է երևակայել մի վիճակ, որ ամբողջ ցուցակում այդպիսի խնդիրներ լինեն։ Եթե կոնկրետ մի քանի պատգամավորի տեխնացուի պարագայում կլինեն խնդիրներ, մի քանի տեխնացություններ են կհանվել, դրանից ցուցակ չի փոխվում, այս դժվար է մենի պատկերացնում ամբողջ ցուցակը։ Բայց եթե նույնիսկ ամբողջ ցուցակը հետ է խնդիր լինում, էլի այո, այդ 45 ժամվա ժամկետը կա, իրենք պետք է այդ ուղումները մատնացույց անեն եւ ուղղեն։ Հիմա այս մի քիչ դժվար է պատկասում, այդ ոչ պիտի անի, ոչ չընդունի։ Այսինքն հետո ընտրաշավի ժամանակ խորշեդոտներ հարուցել եւ այլն, դա տեխնիկապես հնարավոր է, հա, ասեք, վատ ժամերի եթերները նրանց թողարկեն, չգիտեմ, վահանակները վատ տեղը դնեն եւ այլն։ Այսինքն այդտեղ ինչ որ բակամ իրեք Ենթադրեք դրանք այդ սահմանափակ միայն կամ սադրիչներ ուղարկեն նրանց հանրահավաքները խանգարելու կամ իրենք բարձր կաստապատիկ ավելի խոսեն իբր մյուս հաղորդումներով ոչ թե ուղիղ բանով այսինքն այդ որպես իշխանություն այո այսինքն այդ կոմնակի իրենց քարոզը ասեք շատ մեծ ծավալության ու նման խախտումներ բարձր որ կարող են անել էլի բայց այդպես որ գա ճակատային ուղակի չգրանցեն Եթե չպատկացում այդ ոչ պիտի չգրանցեն, որտեղ Հայաստանում անգամ ամենատասյորթական կուսակցությունը կարողանում են այդ ցուցակները կազմեն տանեն, էլ ես մի քիչ իրավական առումով անխոցելի կլինի։ Շատ լավ, մի որպես մեր հաղորդման վերջում ուզում եմ անպայման խոսենք երկու փոքրիկ թեմայի մասին։ Մեկը այն է, որ մենք Լուսինեն հենց Պետրոսյան երկար հետաքննություն է արել Ղազախստանից եկող ցորենի հետ կապված եւ մենք առաջինն էինք, որ գրեցինք, որ դա սննդի համար ոչ պիտանի ցորեն է եւ Լուսինեն հենց ղազախական աղբյուրներից օգտվելով այդ մասին շատ լավ մի քանի հրապարակում էր պատրաստել եւ հիմա էլ հետեւողականորեն շարունակում է դիմել է դատախազություն, փորձում է նաեւ իրավական ճանապարհով հարցի լուծում մեղավորներ գտնենք, չէ՞, դա իմաստը քո այդ գործընթացի։ Հիմա մի նոր նաև առաջարկ ունի Լուսինեն, որի մասին օրերս գրել է մեր թերթում, ուզում եմ դրա մասին էլ մի փոքր ներկայացնես, հա, ինչ է առաջարկում։ Այո, հանրագրի մաս։ Ինձ թվում է այդ ամբողջ ցորենի պատմությունը, որ եղավ նոյեմբեր ամսից սկսված։ Նու հասկանալ է, մյուսները փոքր ամբուկ է բարձրացնում, բայց հիմնական նյութերը դե հրապարակում է տպվել։ Այսինքն այն ինչը գիտական լաբորատորիաների նյութերն են, ինչը իրենց հայտարարությունները եւ այլն եւ այլն։ Ու այդտեղ երկու խնդիր կար, կամ երեք խնդիր կա հիմնականում։ Առաջին խնդիրն այն է, որ այդ ցորենը, որը բերել են, ինքը միջազգային, այսպես ասած, վստահելի որևէ փորձաքննություն չի անցել։ Ինչի արդյունքում է ստացվել է, որ Ղազախստանը հայտարարում է, որ ինքը ուղարկել է 4-րդ կարգի ցորեն, այստեղ ասում է ստացանք 3-րդ կարգը։ Այդպեսի բան երբեք չի լինում, որովհետև այդ աշնանայի պայմանը տրանսպորտировка, այո, դա ֆուրաժ է դառնում, էլ այսինքն։ Հետո իհարկե Ղազախստանում երբ որ ես հիմարները ասեցին, որ 3-րդ կարգը, դե փորձեցի բացատրություն գտնել, ասեցին, որ մենք քիմիական բարելավիչներով քիմիական բառ չեն ասում է բարելավիչներով որակը բարելավել է, բայց այդ բարելավիչները հաստատ քիմիական ծագում են ունենում եւ ժամանակավոր են լավացնում։ Հիմա ամեն դեպքում ես մի անգամ ասեք, եթե չլիներ այդ Նիկոլ Փաշինյանի դատարկ գլուխ գովելը, թե Ղազախստանից ցորեն է գա։ Դու կարող ես ոչ իմանայինք, ոչ էլ այդքան աղմուկը բարձրանա, ոչ էլ ցորենի գալը կախվեր։ Այսինքն այս իշխանությունը բացարձակ վստահ հնարավոր չի։ Եվ բարեբախտություն է, որ ուղղակի գլուխ գովելով դա հայտարարել, չգիտեմ։ Մենք էլ ընկանք բարձեցինք ինչա գալիս։ Եթե այս SGS կոչվող այդ կազմակերպության տվյալները ինձ մոտ չհայտնվեին, ասած ասած ինտերնետում, ես էլ այդքան չէի դրանից բանալի զգուշանա էլի, բայց միակողմ մտածա, որ այնտեղ այդ հասկում ես ծլարցակած ցորենի մասին է խոսքը գնում ալֆա-տոքսին, միկոտոքսին եւ այլն, դա 23 թվին պատմություն ա եղել Աղվաստանում, ինչ չէ, բարձր ինչ են ուզում անալ, արդեն աղմուկը գնաց։ Հիմա ու այստեղ ամենահետաքրքիր մասն է, որ նրանք ամեն դեպքում ինչ որ տվյալներ իրենց լաբորատոր փորձարկումների, լաբորատոր քննության, ասում են դե սովորաբար արտահանելուց մի լաբորատոր փորձաքննության տվյալներ պիտի ուղեկցի բեռ, էլի։
Նրանք ինչ որ տվյալներ ասում են, մերոնք ոչ մի տվյալ չեն ասում։ Ասում են մենք լաբորատոր քննություն արեցինք, պարզեցինք, որ պարենային մթերքը սննդարդյունաբերության մեջ օգտագործվում է ենթակա, բայց դա որ տվյալների հիման վրա բացարձակ չեն հրապարակում, միշտ անարժեք է դարձնում իրենց ամեն ասածը։ Այսինքն այս հասարակության ուսի նման վտանգներից երաշխավորված լինի, պետք է միջազգային փորձակնություն ուղղակի պարտադրվի, որ Ղազախստանի կամ այլ երկրներից, որտեղ ինչու՞ է Ղազախստանը մի շարք երկրների այդ փորձակնության լաբորատորիաները Ղազախստանում էլ կա, ոչ մի խնդիր չի, որ տանել հետ այդ լաբորատորիաներում քննություն անցկացնել բերեն։ Երկրորդ ավելի վտանգավոր բանը, որ ես դա այն ժամանակ չէի գրել, այդ դատախազությունը արդեն գրվեց, հիմա գրեցի, դա այդ Գովսանի նավահանգստի պատմությունն է Բաքվի, որտեղ ինչի մասին է խոսքը։ Ուրեմն Ղազախական լրատվամիջոցների հաղորդմամբ, երբ համաձայնությունը հասնում են, հա, Ալիևի եւ Տոկաևի միջեւ, որ իբրև բարի կապքի դրսեւորում եւ այլն, Ադրբեջանից տրանզիտով ցորեն ուղարկվի Հայաստան, միայն համաձայնության էլ կարծես թե նույն ժամանակներում կայացվում է, որ Բաքվում գտնվող այդտեղ Գովսան նավահանգիստ ունեն, այդտեղ գոյություն ունեցել ինչ-որ երկար տարիներ, որ քանես եմ հասկանում ցորենի պահեստարաններ, դա լայվի վերակառուցվի եւ վերածվի համատեղ ղազախա-ադրբեջանական տերմինալի, որտեղ ցորենը պահեստավորվի։ Եվ արդեն Ադրբեջանի տրանզիտով անցնող ցորենները որևէ երկիր գնացող գան Բաքվից։ Այսինքն Հայաստանը Բաքվից եկող ցորենից կախման մեջ գցեն, դա ես չգիտեմ, էլի։ Ոնց Թույլատրելի մի բան չէ, որտեղ այդ դեպքում ես ոչ մի կասկած չունեմ, եթե հիմա Փաշինյանը կանգնում ասում է, ինձ ընտրեք թե չէ, այդտեղ պատերազմ կլինի, ժամանակ էլ կասի, եթե դուք Ադրբեջանի դեմ գործեք կամ խոսեք, պատկերացրեք ինչ կլինի, եթե ձեր ցորենը հացից կզրկվի։ Հացից կզրկվի չի մտնի Հայաստան։ Դա հələ Հայաստան։ լավագույնն է, որ հացից զրկվես, եթե այդ հացը գա թունավորված կամ ինչ պիտի անես։ Դա մի բան է, որ պարտադիր Հայաստանը չի կարող թույլ տալ։ Գոնե առաջիկա մեծ ավանտյուրայի մեջ է ներքաշում երկիրը։ Այսինքն դա էլ, այսինքն այդ երկու հարցը անպայման եւ երրորդը իհարկե արժանի պատասխանատվության երթակուն այդ էկոնոմիկայի նախարարը, առողջապահության նախարարը, մեկ էլ, չգիտեմ ինչ է կոչվում, սննդի անվտանգության կազմակերպության բանը, կառույցի ղեկավարը, ովքեր անամոթաբար այո, ստում են։ Մեկը ստում է թե արդեն հաց եք դարձրել, դուք դա կերել եք։ Այո, արդեն սպառել եք, նորից է գալու, նորից եք սպառելու, բացարձակ ստում էր, հետո իրեն օգտե, ինքն իրեն իբր թե փորձել է խմբագրել, որ չի գալիս։ Այն առողջապահության նախարարը ասում է, որ դա ցորենը օգուտ է, երբ որ ամբողջ աշխարհը գիտի, որ ներողություն, այդտեղ որտնացու մասի չփոսքը դա, այո, դա, այո, այդ եւ այլն, էլի։ Սակայն պատասխանատվության հարցեր պետք է դեպի չէ, շակը մի ամբողջ հասարակության առաջ, որտեղ պետական պարտքեր ենթադրում է պատասխանատվություն։ Դա իրենց փոքրիկ շրջապատը չի ԿՊ-ում, որ ինչ ուզե խոսել, չի կարող ամբողջ հասարակության մանիպուլյացիայի ենթարկել։ Ու դրա համար ինձ թվում է այդ երեք խնդիրը լուծելու համար, այսինքն որ մենք կարողանանք երաշխավորել, որ Բաքվից գոնե տեսանելի առաջիկա մի քանի տարում Հայաստան ցորեն չի մատակարարվի, այո, կարող է Ադրբեջանով տրանզիտով անցնել, ոչ որ դրա հետ խնդիր չունի, բայց ոչ Բաքվի պահեստարաններից կան Հայաստան։ Հայաստանում ես հաստատ համոզված եմ, այդպիսի վստահություն չկա Բաքվի հանդեպ, եւ ես վախենամ Բաքվում էլ չկա։ Նույն Ալիևը, երբ որ այդքան պնդում էր, թե եթե ուղի տրվի Ադրբեջանից Նախիջևան անցնելու հայերը չհասկացնեն ստուգումներ եւ այլն, քաղաքացիներ եւ բեռների, իր արգումենտացիա որն է, որ վստահություն չկա։ Այսինքն եթե իրենց կողմում չկա, մեր կողմում առավել եւս չկա եւ այն էլ ցորենի հարցում։ Այսինքն դա կանխելու համար։ Եվ ինչքան էլ ուզում են հիմա ձգտեն նույն Նիկոլն էլ ու Ալիևն էլ, այս մեր երկու ազգերի միջև ճշնամանքը տենց չի որ մի հատ սենց հանեն ու վերանա։ Դա տարիների ժամանակ է պահանջում, այո, փոխադարձ հարաբերություններ, հազար մի խնդիրներ պիտի լուծվեն, որ չի գանք այդ վիճակի։ Շատ բարդ բան է, որտեղ եթե ասեք ասում ենք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ասեք Ֆրանսիան ու Գերմանիան, հա, այդտեղ ածուխի եւ պողպատի համայնքը ստեղծեցին, որպեսզի միմյանց պատերազմելու հնարավորությունները վերահսկեն եւ կանխեն։ Մոռանում եք, որ Ֆրանսիան ու Գերմանիան համարյա նույն ժողովուրդներ, հա, ֆրանկներից առաջացած, նույն էթնիկ հիմքով համարյա, որոնք մի մասը դարձել են գերմանացիներ, ֆրանկները ֆրանսիացիներ, նույն Շարլեմանիայով, այսինքն Կարլոս Մեծով, նույն քրիստոնեական, չգիտեմ, եվրոպական արժեքներով, այսինքն այնքան ընդհանուր դաշտ կա, որ նրանց մերձեցումը շատ հեշտ է, շատ դյուրին է։ Մեր եվրոպացիներն։ Այո, մեր դեպքում բարդ է, որտեղ այդտեղ կա եւ կրոնական, եւ քաղաքակրթական, եւ մնացած բարդություններ, որոնք այդքան դյուրին չի հաղթարել, այնպես որ այդտեղ դատարկա խոսելու տեղ չի ճուղա, Փաշինյանը որ անում են այս իշխանությունները։
Եվ այս երեք խնդիրը հնարավորինս որպեսզի հասարակությունը կարողանա լուծել, ինձ թվում է այնտեղ բավական դյուրի ճանապարհ կա իրավական այդ հանրագիր կոչվածն է, սա հանրաքվեճի, սա Այսինքն մարդիկ ստորագրում են, միանում են ինչ-որ մի բանի, հա, փաստաթղթի Հայաստանում այդ օրենքը ընդունել է, գուցե որտեղ Եվրոպական միության այդ հարաբերությունների ստացվածապարտավորությունների շրջանակում, չգիտեմ որ շրջանակում, բայց ամեն դեպքում հանրագրի մասի օրենքը Հայաստանում գործում է եւ դրա ողջ իմաստը որն է, որ ցանկացած անհատ կամ ցանկացած կազմակերպություն ինքը եթե որևէ հարցի վերաբերյալ ունի մոտեցում եւ կարծում է որ հասարակությունը իմաստ ունի դրան աջակցի, այդ հարթակը գոյություն ունի Հայաստանում, հենց հայ հանրագիր է կարծեմ կոչվում։ Այդ հարթակում տեղադրվում է հասարակությանը տեղեկացնում են եւ ովքեր ցանկանում են ընդհանրապես մի տեքստ մտնում են միանում են այդ տեքստը, որը միանում են ընդհանրապես անուն, ազգանուն, հայրանուն գրել են եւ էլեկտրոնային փոստ։ Այսինքն ցանկացած անհատ նույնիսկ կարող է նախաձեռնել։ Ցանկացած անհատ, այսինքն այդտեղ ոչ մի սահմանափակում չկա այդ նախաձեռնող անհատը, թե կազմակերպությունա, թե ինչ, էլի։ Ուղղակի եթե մեծ կառույցներ է դրանում ներգրավում, ենթադրեք կուսակցություն, իր միակ առավելություններն է լինում, որ տեղերում իրենք ունեն ներկայացներ, եթե մարդիկ երբեմն ինչ-որ բաներ չեն հասկանում կամ չեն պատկերացնում, կարելի է դյուրին բացատրել, ընդհանրապես դա։ Թեև եթե Քո կարծիքով ինչ տիպի տեքստ պիտի դրվի։ Տեքստի մոտավոր պատկերացում ունես։ Այո, պատկերացում ունեմ, ինձ թվում է երևի տեքստը մի օր շաբաթվա մեջ կամ բան իմաստունի կազմել, որտեղ ինքը բարդվաճի, ինքը չի կարող շատ երկար տեքստ լինել, կարող է հարկավոր դեպքում կարելի է ասել, էսի աղբյուրները նայեք, եթե որևէ մեկի մանրամասները հետաքրքրում են։ Ինձ թվում է պետք է ուղղակի այդ եւ որ արդեն ոնց որ բանավոր խոսքով ասացի, հա, այդ երեք վտածքը Բաքվից Հայաստանից օրենի մատակարարումը, առած միջազգային փորձաքննության օրենի մատակարարումը եւ համապատասխան պաշտոնյաները համապատասխանատու մանիպուլյացիաներ այսպես ասած էլի դրանք նշելով եթե կարծում եք որ սա պետք է կախվի ասեք պետության կողմից ու միանում եք այս հանրագրի պետության պահանջում ենք Դա կլինի լավ հանրային նախաձեռնություն, որը նախադեպ կարող է դառնալ հետագայում ավելի կարևոր հարցերի շուրջ նման նախաձեռնությունների հաջորդի եկեղեցի, որտեղ կան հարցեր, որոնք ոչ մի իշխանության հետ կապ չունեն։ Դա կապ ունի հասարակության հետ։ Ես այդ մեկ որ այդքան արևմտյան Հայաստանի ձևարանից խոսեցի, բայց այդ թեմայով է, որտեղ այո, դու իշխանություն ես, քո պետություն ես հասկացակ, բայց հայությունը այդ աշխարհասփյուր հայությունը իր խնդիրներով, այսինքն դու չես կարող քո այսօրվա իշխանության մնալու տեսակետից ձեռնտու քայլերը փորձես պրոյեկտել հայության ժողովրդի իրավունքների դա անլուրջ է։ Համաձայն եմ։ Շատ լավ էր։ Շնորհակալ եմ, այսօր այսքանը կհանդիպենք։